դուք նկատում եք, որ աշխարհը դարձել է տխուր եւ մռայլ, օգնության է գալիս հենց ինքը՝ Իշլի Քյուֆտան։ Իշլի Քյուֆտան տարիներ շարունակ գրավել է քյուֆտաների միջազգային շուկան եւ արդեն հասել է Աֆրիկա։ Եվ ամենակարևորը, եթե սովորական քյուֆտան ստանում են ծեծելով, ապա Իշլի Քյուֆտան միմիայն մարդավարի խոսելով։ Իշլի Քյուֆտա, ախպերն ախպորը չի տա։